Որչու են սիրելի հերոստադի տողներ, եթերում ազատ շփումն է, այսինքն մեր բոլորիս հանրության այն հաղորդումը, որը որ բոլորիս խոսքը պատկերացումները կապված երկրի հայրենիքի գործերի պետականության խնդիրների նրանց լուծումների հետ կարողանում ենք վերանել իհարկե համատեղ ուժերով։ Ես շնորհակալություն եմ հայտնում նաև այն նամակների ու մտաօկությունների համար կապված երկրի հետ, որոնք որ 51 ինձ հետ, որոնց որ ամեն անգամ իհարկե անդրադառնալ ամեն օր չենք կարող, բայց գոնե խմբավորում ենք եւ այդ խումբ խումբ ներկայացնում ենք, որովհետեւն էլ կարողանա բավարարել Ետոշ այդ դեպքերում լինումა, որ արդեն լինում են թեմաներ, ինչի հետ խոսել ենք, ինչի մասին խոսել ենք, ճիշտնասած կան թեմաներ, որոնք արդեն էլ ակտուալ են անգամ մեզ համար։ Այդ պատճառով ամեն անգամ որտեսի չանդրադառնանք, այլնթակառը կարողանանք ավելի կառուցողական լինել։ Այդ պատճառով երբեմն բոլոր նամակները չեն, որոնց աթրվում են եւ բոլոր խնդիրները չեն, որ նորից վերադառնում են եթեր։ Հիմա ասեմ, թե խոսքը հիմնականում ինչի մասին է։ Նախ շնորավորում եմ մեր հայ ժողովրդին, որ ընտրությունների կապակցությամբ այն համանահդրական ճան, դատարանը ճանաչեց վավեր եւ հաստատեց, որ ընտրությունները եղել են հարու պաշտաճի օրենքի շրջանակներում, դա այն խախտումները, որոնք որ եղել են մեգադրանքները, ճիշտ սլակները, մեգադրանքների ճիշտությամբ չէին գնում ամեն դեպքում քրյական գործերը կան հարուցված են, բայց դրանք չեն ազդել ըստ համանոդրական տվյալների entrutyunneri վրա, հատկապես իշխող ուժի կողմից կազմակերպված entrutyunneri վրա։ Շնորհակալություն բոլորից վերջացանք էս թոու բոհից entrakan entrutyunner, ի՞նչ գիտեմ, վազվզոցներ, իրար mis ուտել, փոկել, ցեղ շփրտել, ամենա բացասական ու վատ իմաստով որովհետև ինչի համար էս շնորհավորանքս որովհետև մեզ հանրությունը շատ արդեն պետք է բուժվել, ինքնա բուժումով զբաղվել, ես դրա մասին բազմիցս ասել եմ ու պետք է փորձենք արդեն ոչ թե դարձյալ վերադառնանք հին տաշտակին, ինչ առումով որ ինչիս խոսենք, կպնենք նախորդ, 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 չէ, թող գնան իրենք իրենց յուղով տապակվեն, այն հողորթարանում ել ունեն ներկայացուցիչներ, եթե ունեն ներկայացնելու բաներ, թող ներկայացնեն, իսկ մենք պետք է շատ առակ համախմբվենք մերիսկ ստեղծած այն գաղափարի շուրջ, որ սա մեր տունն է եւ այն պետք է հնարավորինս ամուր պահպանել, պահպանել, բարելավել վիճակը, թե արտակին դիզայնի, այսպես փոխաբերականի իմաստով ասած, թե հենց բնակիչներից, մեր բոլորիս կողմից մերիս բարեհոգեբանական աշխարը դնելով այլ հարթության վրա եւ ինչ որտեղ մեր warkերը, warkերը նիստուկածը մակրելով նաեւ այն գեղտից, որը որ առաջացել էր վերջին ամիսների ընթացքում մեծադրականները դեռ շատ կլինեն, որովհետև ցավոք սրտի այո, այդպես է 30 տարի ինչ են կպնում ենք անպայման տագից դուրս են գալիս են։ Դան վերանորոգումը ինչպես է, հին խոս կա, չէ՞, ասма եթե ուզում ես Արևանի մի բադբան ասես, ասա մտի ժողովի լեզվով ասած ռեմոնտ ռեմոնտի մեջ։ Այսինքն մենք կարծես թե Ամենից նորմալա ուզում ենք միայն բարելավել, բայց ինչին ձերք ենք տալիս քանդվում, թափվում, որովհետև տակից ոչ հիմք կա, ոչ ամրություն կա, այդ դատարկությունն է միայն, ամբողջը դատարկություն։ Մինչ այսօր եղել են միայն ստեր փուչիկներ, չգիտեմ, դել, թալանել, մանալ, փանալուց չխոսենք, դրանք արդեն զզվեցրել են, այդ յուրօգությունները զզվեցրել են մեզ։ Ոստի ես առաջարկում եմ հետևյալը։ Այո, պահանջատեր պետք է լինենք, որ Պարտադիր կերպով բոլոր ժամանակներում Հայաստանի Հանրապետությանը վրնաս հաստрас քաղաքացիները կրեն իրենց արժանի պատիժը, բայց մենք չպիտի ապրենք միայն դրանով, մենք պիտի քայլ առ քայլ առաջ նայենք, քայլ առ քայլ գնանք։ Ահա այս բանին մենք ունենք հետևյալ ընտրությունները, հետևյալ ազգային ժողովը, ովքեր որ աշխատելու են այնտեղ։ Բայց մենք էլ չհանգստանանք, թե վերներ չծալենք, նստենք սпасենք, թե այ այ հիմա իրենք ամենից գող են ոչ եթե հանրությունը հասարակությունը մաստակից չի լնում իր տան իր երկրի վերա նորոգմանը վերա կառուցմանը կամ ընդհանրապես կառուցմանը հավատացեք ովքեր ուզում են լինեն իշքերpar-ով իշք գաղափարներով ուզում են լինեն միևնույնը շատ բարթալինելու իսկ որնա մեր գաղափարը վերջին շրջանում շատ են խոսակցությունները իսկապես ես ինքս նույնպես այդ կարծիքին եմ որ մենք ազգային գաղապարախոցություն պարտադիր հարկավոր է։ Բայց իարկեսա գեղեցիկ պատկերացումա թե ինչպես պիտի հանրությունը սկսի ապրել։ Այստեղ կա մի երկրորդ հարց, այսինքն նախահարց, ոչ այս հարցը։ Իսկ մենք հանրությունս պատրաստ ենք ունենալ ազգային գաղապարախոցություն։ Պատրաստ ենք ապրել ազգային գաղապարախոցության շրջանակներում։ Այո, ես որպես ամբրնելի լինի, տեսեք, կարող են նստել մի քանի խելացի մարդիկ ինձ կողմից լիազորված, նստեն, կազման մի հատ գեղեցիկ գաղափարախոսություն, հիանալի, եւ ասենք, ահա, սա իմ գաղափարախոսությունն է, գնում ենք սրան, եւ հաջորդ վարկյանին աշխատասենք նյակից դուրս գալուց հանդիպենք մի մի կամ մի քանի այնպիսի տեսարաններ, որ հասկանանք, որ միևնույնը կարծես թե ոչինչ դուրս չի գա, որովհետև այն զինվորը մենք ինքներս բոլորս պիտի հասկանանք, որ մենք զինվորներ ենք։ Զինվորը ի՞նչ լինում։ Միայն մարտի դաշտում լինում է ավելի կենցաղային կյանքում։ Մենք բոլորս պիտի վերածվենք մի ամուր կերպով զինվորների, ովքեր որ ծառայում են իրենց պետությանը, իհարկե ոչ շուրջօրյա կառնակարգով, այլ իդեալներով, նիստուկացով, горծողություններով աշխատանքից եկանք ինչ որ 1 ժամ, 2 ժամ, 3 ժամ հայրենի արնապաստ մի աշխատանքի երեխաներին դաս ցիրակելով, մարդ դաս ցիրակելով, սա արդեն մեծագույն ծառայությունը յերիտասարտներին ինչ որ կերպ գրավվելով, որպիսի նրանք ավելի շատ ընթերցեն, ավելի ծրագրերում իրեն ծրագրերում լինեն ավելի կոնկրետ հստակ կարողանան ինքնուրույն ը մտածել ինքնուրույն ապագայի մասին ունենալ տեսլականեր ոչ մի ծնողները ասելով, որովհետև ես վստահ եմ ամեն մի հայ մարդ ինքը ինդիվիդուալ է։ Իհարկե ծնողը շատ ժամանակ ցանկանում է, որ իր որդին մեծանա դառնա օրինակ բժիշկ, բայց այս մարդը հյանալի նկարիչ է։ Այդ է պատճառը, որ պետք է մեծերն ու փոքրերը իրար հետ էլ ինչ որ ընդհանուր լեզու գտնեն։ Մի խոսքով, շատ բան պիտի փոխվի։ Իսկ մենք որպես հանրություն պատրաստ ենք սրան։ Լավ, գաղափարախոսությունը ազգային ասենք թե կա։ Չէ, ես հստաեմ, որ մենք հաջորդ վարեկանին էլի տանից դուրս գալուց ինչ որ մի բան այն չեն կանելու։ Այ զոր օրինակ այն խախտումները, որոնք որ ընդունվեցին, որ կարող են կարող է ամ, ամեն մարտ նկարել խախտումները եւ դրանով օգտակար լինել ճանապարհային ոստիկանությանը, որպեսզի խախտումները ավելի քչանան, նպատակը դա է։ Ու ինչ տեղի ունեցավ, գիտեք։ Բոլորը սկսեցին բողոքել։ Ահա, հիմա մնայեք մարդկանց դարձնում եմ, չգիտեմ ինչ։ Հիմա արդեն, ցավ, ամեն մեկը կդառնাক գայի, ամեն մեկը կսկսի նկարել, այո։ Իսկ դուքինչ մտավախություն ունեք, որ քշել, չգիտեք։ Ավտո վարել, չգիտեք։ Եթե խախտում ենք անում, ուրեմն են պատրաստ եղեք վճարել դրա համար։ Դուք գանք վճարել, որովհետև խախտումներով չի կարելի քշել, պետք է մեքենան վարել օրենքների համապատասխան։ Իհարկե, բոլորս էլ կարող ենք մի փա ինչ-որ անուշադրությամբ պատճառով խախտում թույլ տալ, ուրեմն պետք է պատրաստ լինենք դուգանք մոծելու։ Ինչի՞ մհասկանում, ինչի՞ են բողոքում որ պետքա կարկապահ կարկապահ վարորդ լինենք բოვոքում ենք դրանից վերջնա հաշվարկը դայա ցույց տալիս մենք բოვոքում ենք որ մեզ ստիպում են որ լինեն կարկապահ վարորդներ այդպես լինում է երեք կարկապահ վարորդ էս ով ուզում է թողնակարի ի՞նչ կա դրա մեջ թողնակարը Իսքն չէ, ինչի անման, երբ որ դուրսես գαλλից փողից, աչից գαλλից, ցախից գαλλից, դու գնում իինչորս էս անհասկանալի բաներ, առանց թարթիչների, մի խոսկով, ինչպես էլ չխոսեմ, գիշերը ժամը 2-ից 3-ից հետո ծագ այդ կներեք բարս համար գլուշից ելնելով մեքենաներով քաղաքի կենտրոնում ղռբռ, ղարբռ, դա էլ պետք է ինչ որ դեցիբելային բանդերվի սահմանափակում մոտոցիկլետների համար եւ այլն։ Բարձր ցայնով, բարձր դեթիբել ունեցող մեքենաները պիտի հստակ ժամ լինի, որպեսզի դուրս չգան կամ գոնե խավակում բնակելի տարածներում չանեն են ինչ որ անում են։ Հետաքրքիր կլինի, -կշկ եթե սրանա շուրջը մտածենք, չոր ասում անպայման դու գանքներ կհամարան, բայց ընդհանրապես փորձենք հար 150-ով մենք մեր վրա աշխատել, հարգել միմյանց։ Հարգել միմյանց hangi տեսքի ունա գործողությունը աշխատանքը։ Կարող ենք, թե չենք կարող։ Եթե չենք կարող, ուրեմն խոսել ազգային գաղափարախոսությունից արդեն դառնում է ցիծաղը։ Ոնենք մենք նախ պիտի հասկանանք, մենք ազգ ենք, թե ոչ, ինչ տեսակ ազգ ենք, ովենք մենք, եթե մենք տեղի ակցենք, մենք ովենք։ Գիտեք ինչ, ինչի՞ եմ ասում, մենք, որովհետև այո, մենք բացթողնելով դիպրոցական դասերը եւ այն դասերը անկան, որոնք որ դեռ սովետական միությունից ոչ մի կոմունիզմից մնացած անգամ բաներ գոյություն ունեն պարագրաֆներ գույցուն ունեն, որ ուղակի տհաճ է նայել դրան։ Պետքա կա կարողանանք մեր եր, երեխաներին, երիտասարդներին նախ դպրոցից ճիշտ կրթել դասիրակել, վերել դրան, թե իրենք ո՞ր ազգի ներկայացուցիչն են։ Հիմա օրինակը վերեմ ամենապրիմիտիվ թեթև օրինակներից, ես չեմ ուզում շատ խորանալ, ինչ որ Հիշել այնս բաներ, որ հավատացեք, յետերաժամը 10 յետերաժամը լի չի բավարարի, ամենաթեթե օրինակներով եմ խոսում։ Ուրեմն անընդհատ նայում եմ նախքին սովետական միության տարածքներում որոշակի շոու ծրագրեր, այս կն Ուկրաինայում, Ռուսաստանում, չգիտեմ, Բելառուսում, մի խոսքով։ Ինչ են տեսնում։ Երբեմն լինում են հայկական խմբեր կամ անձի, ովքեր ներկայանում են այդ շոուի ցրագրերին, իրենք իրենց ներկայացնում են որպես կովկասցիներ։ Այսինքն ոչ թե ասեմ ես կովկասցի եմ, ասեմ, ասենք օրինակ հայ եմ, բայց հետո ամբողջ հումորը կամ ներկայացումը նվիրվում է կովկասին։ Դե մենք կովկասցիներս եւ այլն եւ այլն նախ հստակ էլի գիտականորեն եկեք նստենք մի հատ վերջնականապես այս ազգային գաղափարախոսական սկիզբը դներ ու սկսենք հենց այդ տեղից մենք հայերս կովկասցին ենք թե ոչ անզանպես ինչքան որ տեղյակ եմ մեր տարածաշրջանը որտեղ որ մենք ապրում ենք պատմականորեն, իսկ պատմականորեն ոչ թե հայոց պատմությունից ելնելով, այլ համաշխարհային պատմությունից ելնելով, կոչվելա հայկական լեռնաշխար։ Ոչ Միջին Ասիա, ոչ Փոկրասիա, շատ երկար ասում են, չէ՞, մենք Փոկրասիայից ենք, շատ երկար ասում են, չէ՞, մենք Կովկասից ենք։ Չէ, մենք անդրկովկաս ենք, չգիտեմ, այս տարածքը ինչքան որ ես թերեակեմ, կոչվելա հայկական լեռնաշխար։ Ու մենք ինքներս երբեմն այդ վեճը մենք ունենում ենք Հայաստանից դուրս այդ բանավեճը։ Մեկը ասում է՝ իմ կարծիքն առինակ, է օրինակ, araştտանում, մյուսը՝ իր կարծիքն մյուս է araştտանում, այն մյուսը՝ իր անգամ էս ամենա պրիմիտիվ բանի շուրջ։ Խնդրում եմ՝ մյդ գիտականորեն, հետազոտեք, դերեք, ցեք, բրնեք, հաշվարկեք, դուք մասնագետներ եք, վերկացեք, ողջունապես ասեք։ Այս տարածաշրջանը կոչվում է այսպես ըը ça image-ալուց կարող է առաջին հայացքից շատ փոքրիկ բանը ասում, բայց գիտեք ոնց երբ ան երբ որ ծնվում է նրան անուն են տնում առաջին բանը որ անում են երեխային անուն են որոշում ու դնում անվան կոչում են հետո ատամ կահանի չի հանի մի քիչ լեզվի արատ կունենա թե մի քիչ ավելի տաղանդավոր կլինի թե հաղթանdamn կլինի թ փոկրամ արմին դա արդեն կյանքի ընթացքում իսկ մենք խոսում ենք ազգային գաղափարախոսությունից արդեն հասկանում լավ մեր բնաշխարը ինչպեսին է կոչվում դա դե էստեղ կարող եք ինձ այդ համաձայն չլինել որ սա հայկական լեռնաշխարակոչում ասենք ուրիշ անուն դնենք արդյոքա խնդիր չկա ուղղակի վերջնականապես հասկանանք որովհետև տեսեք էստեղ արդգորսնախարարությունը ինչքան մեծ անելիկա ունենում արդգորսնախարարությունը Իս դեսպանների միջոցով ամեն երկրում տեղակայված պիտի կապ ունենա շատ ներդաշնակապ տեղի հայ համայնքի հետ։ Իմիջայլոց տեղի հայ համայնքը ավելի օգտակար է լինում հիմնականում դեսպանատանը, քան դեսպանատուննա կարողանում օգտակար լինել համայնքին, բայց ça ոչինչ, Աքսոմ, ոչինչ, թող այսպես մնա, խնդիրը դա չի։ Բայց պետքա այդ ներուժը իմանալով այդտեղ ներկայացնես, թե Այդ նոր ծերունդը որ ծնվում է օրինակ Ֆրանսիայում կամ Ռուսաստանում կամ ի՞նչ գիտեմ որ երկրում պիտի արդորս ար նախարարության ու դեսպանատների միջոցով այդ խողովակաշարի միջոցով այ այդ նոր ծնված երեխային դու պիտի դողաս վրան որ նա հայ մնա հայ լինի իսկ մենք 30 տարի դա էլ չեն կարել ճիշտ հակառակն են կարել ճիշտ հակառակը բոլոր դեսպանատներում միշտ առաջացրել են արհեստական խնդիրներ արհեստական ամենա check պատկերացրու ամենա ծիծաղը լի ու ամեն ամենա նյարթայինացնող խնդիրներից սկսված այսինքն դու կարող ես ոնց ասեմ Ա, դեսպանատներում ոչ միով հիմի քսերոքս են վաճառում հասկանում եք խոսքը ինչի մասինն է պատճեն դու գնում ես հագարցումի դոկումենտ պատճեն արած չես լինում քեզ վրա դա վաճառում են Իսկ ինչպես եք պատկերացնում, օրինակ Գերմանիայի մադրբեջանի դեսպանատանը նման բան կարող է լինել, թե ոչ։ Միանգամից ասեմ, որ նման բան չկա։ Բավականին ըն, ընդհարցակ սпасassaraհով։ Իսկ նույն Գերմանիայի դեսպանատան առաջ մեր հայրենակիցները ամառ, զմեր ամառ արևին են, են կանգնած սպասում իրենց ertsին, զմերը դողալով են կանգնած սպասում իրենց հերթին։ Ես չխոսեմ, որ կարող է 3-4 500 կիլոմետր ճանապարհ եկած լինեն։ Ես չխոսեմ, որ Դանիայից կարող է եկած լինեն, որովհետև Դանիայում չունենք դեսպանատուն։ Սպասեք, Ձեր հերթը կգա։ Այս համակարփիչը ինչի համար է ստեղծվել։ Կարող ենք 21-րդ դարում գոնե հաճախորդներին спасаարկելու համար էլեկտրոնային տարբերակ ունենալ։ Ժամ հստակ fix-ել, քնտիր հստակ fix-ել։ Կարող ենք, թե չենք կարող։ Թե դիտավորյալ են կանոն, ënk'an mitch'ev et mart'n nadayela linum, asma chem el gnum Hayastanan ay mart'el. Gnam inch' amen gnalis galis k'terits'a galis, gnam inch' anam. U espes es mart'nel galisat tun ir yerekhayi het khoseluts' art'en kich'k'is u menk mer neruʒa ts'rumenk, ar hamarumenk mer neruʒa. Menk, aisink'n ch'gitenk, menk ink'neros ovenk, inch'enk uzum irarits'. А երբ որ որպես ազգ մենք իսկապես կհավատանք, որ մենք կայացած ենք, ես գիտեք, որպեսզի սփխալ միթքը չընկալվի, ես շատ լավ գիտեմ իմ ազգը, ինչ խոր պատմությունից է գալիս մոչմեն 1700 տարվա եկեղեցիների պատմությունից, այլ դեռ ըստ մովսես խորենացու մոտ 5500, իսկ եթե ավելի աշքերներս բացենք, ընդհանրապես 13000 տարվա խոսք ազգ ու պատմությունն ունենք մենք։ Ու մենք եկել հասել ենք հասկանալիա մի 700 տարի եղել ենք սրան նրա թերապետության տակ շատ ված բաներ ենք ձեռք բերել նաև այդ ազգերի այդ շփումից հետո մի 80 տարի ու 70 տարի սովետական միություն, որտեղ որ ընդհանրապես ազգ, ազգային ամենիշներ վերածվում վերածվում ոտնահարվում։ Հետո մի 30 տարի մեր ներսից էինք մենք իրար ուտում։ Հասկանում ենք էս ցախ, կամ բայց մենք կամ հիմա այտենս մենք տանում ենք թարապյալ ինչ որ հալածված ազգիտեղ կամ մենք մի հատ արագ նայում ենք մենք վոտկա ենք կանգնում, ասում ենք, այ էսենք մենք Ու նոր մտածում ենք, իսկ ինչ ենք ուզում մենք։ Այ այդ մենքը ինչա ասում։ Եկեք սկզբում ձևավորենք այդ մենքը։ Մենք ով ենք։ Եթե մինչև այսօր մինչև այսօր նորմալ պատմական գրքեր չունենք։ Մինչև այս ես, այսօր պիտի պետությունը անզնապես ֆինանսավորի։ Պետությունը պիտի ֆինանսավորի պատմա բանին, որ նա Կլինի պատմական, կլինի պատմա գեղարվեստական գիրք հարապարակը։ Որովհետեւ չի կարող պատկերացնում եք, չէ՞, պատմա բանը, եթե ցանկանա պատմա գեղարվեստական ֆիլմ գիրք դնել, պիտի ընդգնի պատտվի հավաքագրինյութեր եւ այլն եւ այլն ճանապարածած սեսկոմենկոմ։ Նա չի կարող այնքան ընթերցող ունենալ որ դրա հոնորարը բավարարի իր գոնե ծախսերին։ Այդ պատճառով այո, պետությունը պետք է բանաստեղծին, ստեղծագործողին այդ առումով ցանկացած նոր աշխատանք սկսելու առումով, ինչը կվերաբերվի մեր մշակույթին, patմությանը վերհանելուն, նա պիտի ունենա առանձին ֆինանսավորում։ Պիտի ունենա։ Իհարկե լինելով վերահսկողության տակ, որպեսզի գումարները լես կողմեն կողմ չգնան։ Մենք մեր ունեցածը թաղել ենք 100 մետր հողի տակ։ Մեր կողքը մեր թշնամին եկել է այսօր օթից ստեղծում է պատմություն, ու այսօր արդեն խոսում է իր պատմական տարածքների մասին, իսկ մենք սոցիալական ցանցերում նստած ինչ ենք ո, հենա տեսնում եք այդ ոչխարներին, ասում են, բանա, Երևանն էլա մերը։ Իսկ նա ասելու է։ Իսկ նա դեռ շատ է ասելու։ Իսկ նա մի որ պահանջելու է։ Իսկ նրա երիտասարդության մեջ արդեն ականա սրսկած, որ իրենք եսիմինչ մի հատ ազգ են ծեղեն։ Իսկ մեր մեր մեջ ինչ կա։ Մինչև այսօր նստում ես տաքսի, 4-րդը այդ երկու բար զրուցում ես, երրորդը, եթե հանքարս պատմությունից ես, անդրադ դարում, է անդրադարձ կատարում, երրորդը հետեւյալ նախադասությունն է։ Ախպեր, դեմը պատմության մեջ դավաճանները միշտ էլ շատ են եղել, էլի։ Դամ որ ուզում ես ասես եղբայր։ Ինձ 5 հատ Ну, я խոսում եմ մինչեւ վերջին 100 տարին, էլի։ 5 հատ պետական դավաճանի անուն կտաս։ Այնes դավաճանի, որ իսկապես հայաստանի ընդհանրացող փոխել է իր գործունեությամբ։ 5 հատ դավաճանի անուն չեն կարող ասել, բայց է, այդ այդ մտածողությունը տարածած, իհարկե կան 5-ն էլ կան, 10-ն էլ կան, 50-ն էլ կան ցավոք սրտի, բայց Այդ մտածողությունը տարածվա՞ծ է, հակառակը տարածված չի։ Օրինակ, այն որ մենք մոտ 350 արքայենք ունեցել մեր պատմության մեջ, ու նրանք բոլորը եղել են հայրենասեր մարդիկ։ Բոլորը անխտիր, բոլորը ծառայել են հայեն հայրենիքին։ Չեն խոս, ասենք, տարածված չի, որ այն թեզը, որ մենք ունենք ունեցել ենք, ենք հզորագույն զորավարներ, որոնց горծողությունները ոչ այսօր աշխարի ռազմական դասագրքերի մեջ է ներառած մենք խոս այ Մոսես Խորենացու հայոց պատմությունը շիրելի հրուսադիտողներ այնտեղ սկզբում ասումա չէ՞ ասում էս դավաճաններին չեմ անդրադառնա ես այս ժամանակակրությունը կազմումս խոսելու եմ միայն այն տալու եմ միայն անդրադառնալու եմ այն արքաներին ովքեր որ հայրենի նպաստ գործողությամբ են աչքի ընկել ու այդպես է անում այ սա էս ձեռագիրը Բավականին հետաքրքիր ձեռագիր է, իսկ ինչի՞ մենք չենք խոսում այդ լավից։ Ամբողջ հռոմեական կայսրությունը ունեցել չի ունեցել 14 հատ, եթե չեմ սխալվում, 14 թե 15 կեսարա ունեցել։ 15-ից ոչ մեկ իր մահով չի մահացել։ Մեկին թույնել մեկ մեկ են, մեկին դանակա արել են, մեկին տղ են, մեկին հարսը։ Դե եկեք գնանք մյդ հռոմեացի մոտ, ասենք դուք դավաճան ժողովուրդ եք։ Գիտեք ինչ կանեն, կոկորտներս կկրծեն։ Իսկ մենք նստած մեր մեջ, մեր հետ զրուցելիս, ասում ենք, դե մենք միշտ էլ այդ ընկերել էլի, մենք միշտ էլ դավաճանները մեր մեջ շատ են եղել, մեր, մեր ազգը, ցենց։ Եկեք լավից խոսանք։ Եկեք լավը ստեղծենք, որ կարողանանք լավից խոսել։ Իսկ ինչն է հังարում այ այդ կերպ ্বারվել։ Իսկապես համացած տկլորա, մեր կա, դատարկ կա։ Մարդիկ են զանգում են արտերկրից ասում են գնալ ջան խնդրում ենք ինչ նու գիտեք ընդհանրապես պատերազմական շրջանում մի երկար լայն տարիների ինտերվալով մի քանի տարիների ինտերվալով հայտնասերության զգացողությունը բավականին բարձր ալիքի վրա է լինում Հիմա այստեղ մեր հայերis մեջ, աշխարհույն բոլոր հայերի մեջ այդ ալիքը կա։ Մարդիկ ուզում են վերադառնան իրենց արմատներին, ուզում են հասկանան իրեն ով են, ուզում են իմանան իրենց պատմությունը։ Եկեք հիմա միասին փնտրենք, տեսեք ինչ կգտնենք։ Գրեթե ոչինչ չեն գտնել։ Ինչ էլ գտնենք, շատ բարդ են գտնելու, շա, ամենակարիճը պետք է մասնագետ լինել, որ կարողանալ գտնել։ Իսկ ցай իմ կարծիքով ոչ թե պիտի լինի առանձին մարտումը տաղացում կամ մարտքան խմբի անզնորաց աշխատանք։ Սրան պետք է գումարվի նաև պետության աջակցությունը։ Վերանայեք մյա դպրոցներում նաև այդ պատմական պատմությանը վերաբերող դասագրքերը։ Ամեն տարը, բառը կարևոր է, լեզվամտածողության խնդիր կա։ Դե ասեք այսօր խոսում են թե կապված 44 հորյա պատերազմի հետ Շուշին հանձնեցին, չհանձնեցին, հետո Շուշին պետք է ներըին իրենք բնակեցնեին այս այսինչ պայմանագրի ունի։ Գիտեք ինչ, քաղաքականության քաղաքականություն են, նեղ անձկերը չիմանալ, ի՞նչ նշանակում քաղաքականությունից գլուխ չանել։ Այո, կարող են անձնական հարաբերություններով լինել բաներ, որոնք տեղիակցնեն, բայց ընդհանուր առմամբ, մեր հարunionը շատ լավ հասկանում է խոսքը, ինչի մասին է ընդհանրական իմաստով։ Հիանալի է հասկանում։ Բայց այդ հարunionը նաև պետական մակարդակով է պետք օգնել, որնա ավելի ճիշտ ուղղությամբ սկսի, թե մտածել, թե ստեղծագործել, որովհետև հիմա խոսում ենք, որ Են, ու ու որ սոցիում վերելույեն իրաց փախստականներին վերաբնակեցնեն ու հետեւում է մեր ագրոնային պատասխանը որ այդ տرامաբանությամբ ուրեմն պետք ասում գայդնել, գանձակնել, բաքոնել նորից մեր փախստականները գնան այնտեղ ապրեն ասենք թե դե դրա խեմ ասում ասենք թե որովհետև այդ իրականությունը չգիտեմ երբ կհամապատասխանի քանի տասնամյակ անց այս ծիժնամությունը որ կա մեր ժողովուրդների միջը բայց այ դու հանրությանը դասերագի որ արցախը այն արցախը چې որը հիմա գոյություն ունի եթե այդպես մենք մտածենք որ դա լեռնային արցախն է որ այն տարածքները որ կան դրանք արդեն արցախ աշխարից ազատագրված տարածքներ են մենք չենք խոսի մենք ասելով մեզ ներկայացնողները չեն խոսի օկուպացված տարածքներից գավյալ տարածքներից հասկանում եք Արցախ աշխարհը ընդհանրապես գիտենք որտեղ է սկսվում, որտեղ է վերջանում։ Արցախը ո՞նա։ Դա չի Արցախը, դա Լեռնային Արցախն է։ Ու պետք է ասել Լեռնային Արցախ։ Այնքան ասել, ինչեւ դա մտնի։ Իրենք այնքան են ասել Իրևան, Իրևան, իրաց մեջ են արդեն մտելու, ասում են Իրևանն էլ մերն է։ Արցախը հարգելիներս սկսվում է Խորից Վերևի հատվածից։ Վրաստանի հետ համանակից։ Իջնումա Մինչև Արաքս։ Եվ Գանձակը Արցախի մայրաքաղաքն է։ Ստեփանակերտը Լեռնային Արցախի մայրաքաղաղակն է։ 1000 մարդուքներ կա։ Մեկ էլ մնում մնում զարմանում ենք որ այո Բաքոն հայկական քաղաք է։ Իսկ ինչի պատմության դասագրքերի մեջ չեք մցնում check tesel ոնց են հայերեն սովորում մեր աշնամու երկրում դպրոցներում հայերեն են սովորում հասկանում եք օտար լեզու որպես իսկ մեր մեծmost ամենա кайոն օտար լեզուն հելերտ չի ինչ օտար անգամ ուզուային երկրորդ մայրանի լեզու դարձնային արցախում լեռնային արցախում արդեն դարձրել են ռուսեր դարձր են Ազգային գաղափարախոսություն եկա ասում։ Խնդրեմ, երկու տարի առաջ թե 3 տարի առաջ վարչապետը բերան-բերան ասաց. «Լեզուններ շատա, պետք է սովորել»։ Ահա, սա ազգային գաղափարախոսության մի կետ կարա լինի, թե՞ չէ, այդ ամբողջ ցույցակի մեջ կարող է լինել։ Պատրաստ ենք։ ոչ, ոչ։ Ոչ։ Մենք պատրաստ ենք ուրիշ երեխային մի քանի լեզու ստիպենք որ սովորի կամ ինչ որ պես հրաապուրենք որ սովորի ինչ որտեղ ոճ այ կողքից 1000 ցանրաբեռնվացություն ինչի շուրջը ասես դեռ բողոքում ենք որ օ եկեղեցու պատմությունը ինչու վերացրեցիք դպրոցից անձամբես կողմ եմ եղել դրան Ուզում են մշակույթի պատմություն խնդրեմ ողանցնեն ներմուծեք մշակույթի պատմություն սկսված մեր դիցաբանությունից վերջացած քրիստոնեությունից կամ դեպի ա, ապագա ինչ ուզում եք մշակույթը բայց մեր մշակույթը որ չի սկսվում քրիստոնեությունով որբեսի <a> ու նտնենք եկեղեցու պատմություն ու երեխաների մոտ սահմանափակենք իրենց հինավուրց ազգ լինելու պատկերացումները ցանկացած Մի հայ երիտասարդ է արտասահմանում մեծացած ասում եք, ասում աղիտեք ինչ, մենք այնքան հին ենք, որ առաջինն ենք ընդունել քրիստոնեությունը։ Ոչ։ Մենք այնքան հին ենք, որ ունենք գեղեցիկ դիցաբանություն եւ այո, առաջինն էլ ընդունել են քրիստոնեությունը։ Սա արդեն մշակույթի պատմությունն է, ավանդույթների պատմությունն է։ Իսկ հանրությունը ո՞նց ընդունեց։ Միանգամից դուրս եկան Ոայս ինչ է կանոն, ճիշտ է, շատերը համազայնային, բայց կան ու շատերը, որ համազայն չէին։ Փոխարենը նաև կարելի էր զուգահեռ մի օտար լեզու ավելացնել։ Մի անգամ է ծնողները կգնան դրոց ու կբողոքեն, գասեն՝ «Մեր երեխաներին ծանրաբեռնելու՞մ եք, նրանք հังստանալու ժամանակ չեն ունենում»։ Իսկ ես տեսել եմ, ինչպես են հังստանում ինձ երեխաները։ Այսպես։ աշխարհը ուրա հասել արդեն 10-12 ժամով երեխաները դաս են անում եվրոպայում հասկանում եք իսկ մենք ունենք պոտենցիալ խելացի խել աստվ, աստվացատուր դա շնորհ է հասկանում եք բնությունից խելացի երեխեք ունենք պատկերացնու՞մ եք եթե իրենց զարգացնենք ինչ տեղի կունենա մտածու՞մ եք երեխաների մասին իրենց ապագայի մասին պիտի մտածեք Ես չեմ ասում չխաղան, ընդա կառակ, ընդա կառակ։ Իմ ասեմ ավելին։ Երևանում հատկապես շատ կան տարածքներ, շատ։ Որոնք որ պետական կողմից տրվում են միայն շինարարություն անողներին։ Ինչա, Հայաստանում էլ շինարարություն ասեմ։ Բարձրացենք տակը խանութներ վարձ առ գշեր տակը խանութ։ Բա լավագույն դեպ, դեպք, դեպքում ամենատարկնել ավտոկայանատեղի։ Հիմա ես բերեմ, բերում եմ հետեվial օրինակը ու դիմում եմ թե քաղաքապետին, թե քառավարությանը, մեր շատ սիրելի։ Մալացա Սեբաստիա համայնքում։ Այգին երևի լավ գիտեք։ Սուկայի մոտից вориչնում է։ Որեմ, խնդրում եմ ուշադիր լս հատվածին, ես երկու ժամանակա հատվածներ եմ նկարագրելու ձեզ։ Ի սկզբանե, եթե իհարկե պիտի լիներ Սեբաստիա փողոցից՝ պիտի Սվաճանով Եվրաֆիով է տարանքը, Այգինիչներ մինչև վերջ, եւ ամենավերջում, երբ որ արդեն հատվում է Շերամի հետ, այն կողմում պիտի լիներ Մետրոն առա բարև մեջան թաղամասի անգամ փոսը փորած էր այդ քարերը պայթացրել են դեր ընտեղсах բազալտներ պայթեցրել են հես այդին դեր ինչ որ կերպ սկսում են ղարքավորել երկիրը քանդվեց, խառնվեց իրար հայտնի պատճառներով երկրաշարժ, պատերազմ, վատ, մուտ տարիներ, ցուրտ տարիներ մի խոսքով վերականգնվեցինք ինչ որ կերպ Այնտեղ սկսեց շուկա գործել։ Շուկայըս մի քիչ ներքև սկսվեց Այգին, Փարքու պատույի, էլի Լուսավորի Զաթիկյանին, պարոն, ով որ գոնե այդ Այգին սկսեց ուշադրություն դարձնել, որպեսզի գա հասնի իր նպատակին, բայց էլի կիսատ մնաց, եկեղեցին կառուցելուց հետո ներքևից փակեցին։ Մի հատվածը ուղակի, այսպես, փակեցին չափարներով եքտոտ փնթի պահեցին այգու վերջնա վերջնահատվածը իսկ դրա ներքևի մասը ընդհանրապես փոսը փակեցին այլ վերջ էլի հարավարևմտյան թաղամասում էլ երբեք երևի մետրո չի լինելու եթե այդպես գոնե ասեք իմանանք էլի հույս չփայփայենք հիմա էլ որոշել են այգու այս ամենավերջը այդ հատվածը քանի որ սեփականա շնորհած 18 հարգանի շենք սարկել Չին թุลտվությունն allocation-ը արդեն հայկမာությանը տվել է այն պարագայում, երբ որ բնակիչները ունեն հստակ բողոքներ, ոչ մի հանրային լսում գրեթե տեղի չուներցել։ Հիմա ես հարց եմ տալիս։ Ինչ мәլա չէ, բայց համայնքում որտեղ ապրում է Հայաստանի հանրապետության բնակչության 10% դոքոսը, Մի թղամասում ապրումա մեր պետության բնակցության գրեթե 10%-ը։ Այս թղամասում ի՞նչ որ մի օր մետրո լինելուա թե՞ չէ։ Օրինակ, չեմ ասում ձեր քաղաքապետ լինելու ժամանակ։ Սիրելի քառավարություն, չեմ ասում ձեր քառավարման ժամանակ։ Անթարապես հեռահար ապատկերացումներ կան այդ ուղությամբ թե՞ չէ։ Եթե այո, մոտավորապես ապատկերացնում եք որտեղ կարող է լինել որովհետեւ եթե ես 18 հարկանի շենքը կառուցվի, ել ընդ էղ ոչ ոք դες չի թողնելու մետրո կառուցեք, որովհետեւ սա սեփական շենք է, բիզնես է սա, բիզնես նախագիծ է։ Եթե ընդ էղ մետրո կառուցես սրա հիմքին խังարելու ես։ Էլ չի ասեմ սա կառուցելուց կողքի շենքերի հիմքին ոնց ենք խังարելու, այն էլ հարաֆարեվմիան թաղամասի շենքերը, որ բոլորըս գիտենք ինչ տեմպով ու ինչի համարա կառուցվել, ինչ որակով։ Կամ հաջորդ հարցը, այ գով գալիս ենք, եկեղեցինա գեղեցիկ, ծուռակնա ծառերն են գալիս են իջնում են, իջնում են, են, ու շենք, հա? Շենք։ Ցա որ պեսի անկալելի լինի, հետեւիալի նմանա, ոնց voirs։ Այ հրաπαրակի շատրվաների ծուռակով իջնեն, իջնեն, իջնեն ու Ստեփան Ջավանյանի արձանի փողոցը են մաց շենք կառուցել։ Կամ ասենք օրինակ օղակաձև այգին, այսպես այգու միջով պատտվենք, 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 գանկ ու երիտասարդական մետրոյի փողանը մեծ չենք կառուցվի։ Այ նույն բանն է լինում։ Ու գիտեք ինչ, այստեղ էս ես, բնակիշները չեն որ պիտի բողոքեն։ Այստեղ հայաստանի բնակիշները, քաղաքացիները պի, պիտի բողոքեն, որովհետև ինչպես է ստացվում։ Բոլոր թաղամասերը համարվում են Երևան, հարաֆարև մեցյան թաղամասը, այս Երևան, չի՞ գլխավոր ճարտարապետին ընդհանրապես չի հետաքրքրել մի հատ գայդ վայր բնակիշներին, այլ հանդիպ ու տեսնի ինչքանովա, դա ճաշակով ու ճիշտ։ Ես ունեմ հակառակ առաջարկ, տեսեք սա խնդիրը։ Կկառուցեն երևի, ես չգիտեմ։ Չնայած որ ինչքան տեղի ակամ դեռ ժողովուրդը բողոքելու է, ես նույնպես այդ տվում, այո որովհետև սխալ եմ դա համարում։ Այդտեղ մենք երեք հատ տարիքից, շատ փոքր տարիքից, երբ որ հոլիկ ենք սարկում, խաղում ենք, երեխայ ենք, ինչ որ հոլիկ ենք սարկում, գaris քանդում են։ Հիմա դուք ಬೇեք 18 արկ եք կառոցում, դուրս գանք քանդենք։ Ինչպես վարվենք։ Այդտեղ կարող էր, չէ, օրինակի համար։ Ժողովուրդը չի ասում այդտեղ ոչինչ մի կառոցեք։ Անտա քարակ ունենք առաջ արկ Ե հայաստանի հանրապետության գրեթե 10% բնակեցված վարում կարող էր այդտեղ մի հատ մշակույթի կենտրոն կառուցվեր։ Կարող էր թե ոչ։ Հիմիկի ասեն, դա սեփական տարածք է եղել, թղթեր արդեն եղել, ա օրենքով էսպես այնպես ոչ վաճառել են պետություն ենք գնենք։ Եթե մտածում ենք այդ քաղաքացիների համար, եկեք գնենք։ Գոնեկ ուշադր գրեցեք կլինի դիմացը եկեղեցին էս կողմը աշխայտի տունը կար չկար մյած կուլտուրայից առասպիոներ պալատը վերածվեց հայորտած տան, էդ էլ варі գնաց, քայքայվեց հարավ արևմտյան թաղամասում աշխայտի կենտրոն չկա կան ինչ որ ցեպական փոքրիկ բիզնեսներ նմանատիպ բայց նոման կար կարույ... այի այ, ասենք հալալա Արջվում էլ կարող է էլ տենիսի կորտ, էլ ֆուտբոլի դաշտ, այն ինչ ու ֆուտբոլի դաշտըլ կարող է մարզահարակից, պուրակի նման գեղեցիկ ས་արկած, դա պատկասխու ինչ է ինչքան երեխա էտեղ կմտներ կխաղալ դուրս կգա, դո բնակիչներն էլ իրենք իրենց արդեն կհետևեն որպեսի միտերև այնտեղի փոկվել, ինչպես տեսելեք հարավարոնցան թաղամասի այդ հատվածում ծառներ կան դեռեն տարիներին երբ որտեղից արտենում կտրում տան ու վառում էր այդտեղից ոչ մի ծառ չկտրվեց իսկ այսօր պիտի বেরեն քթներիտակ այդպեսի մի բան սա Բա, կոչվում է համակարգի աշխատանք պետության սա գաղապարախոսության մի կետ կարող է լինել թե ոչ մոտ 250000 բնակչի համար կարող է այդ վայրում լինել մշակույթի կենտրոն ու ուրակնալ կլիներ իր տրամաբանական շարունակության մեջ Սիրելի քաղաքապետ հայ մա, մարության, ես հույս ունենամ, որ այնտեղ մենք կհանդիպենք։ Ու դու քաղաքացիների շատ հարցերի կպատասխանեք, որովհետև քաղաքացիները ցանկանում են իմանալ իրենց ողոքները ընդհանրապես, երբ որ ինչ-որ մի բան այն չի լինում, քաղաքացի քաղաքացու բո, ողոքը կոպեկի արժեք ունի թե չունի։ Թե դաի զուրս բաղմունքա։ Եթե ես ցանկանամ մի ավտոտնակ կառուցել ու մի հոկի բողոքի, ես այդ ավտոտնակը այդպես էլ չեմ կառուցի, չեմ ունենա։ Թույլ չեք տա, ու դա նորմալ է։ Իսկ էստեղ ինչպես է լինում, որ 9 հարգային շենքերի առաջ ուրակի վերշնամասում 18 հարգանի շենք պիտի կառուցվի, որովհետև ամենաթանկ տեղն է։ Իսկ բյուջե ինչքան գումար է մտնելու, կարող ենք իմանալ պիքմեր չէ։ Ու վերջի վերջում միայն գումար մտնել է, չի՞ բյուջեից ավելի պետք է գումար ծածկվի։ Ու ծածկվի մշակույթ սովորեցնելու վրա։ Մշակույթ առարելելու վրա զզվել ենք, հոգնել ենք մենք ախոր։ Հեղափոխությանը հենց հեղափոխությունը հենց դրանն է նվիրված էր։ Այ ամբողջս այն ողոտան կառուցեցին։ Ես վստահ եմ, ինչքան էլ որ շատ են բողոքները ու իսկապես տեղին էին բողոքները։ Ես այդ տեղի նախկին բնակիցների կողքին եմ կանգնած իմ գաղափարապես, եթե հարկավոր է նայել ֆիզիկապես, ինձ շահերի պաշտպանողն եմ որպես համակողակացի։ Բայց եթե դուք հյուսիսային ողոտայում ժամանակին Սա Քոչարյանին եմ դիմում։ Կառուցած լինել գոնե մեկ, մեկ մշակույթի, դու նաև կարող է այլ կերպ դիտվել այդ ամենը, բայց ոչ փոխարենը դուք տերյան երկու հասարակում գտնվող տարածաշրջանում միակ կինոդերասան պատրաստող ստուդիան քանդեցիք։ Այն ստուդիան, որտեղ որ ënքան որ մարդիկ էին եկելու սովորել, արարել ënքան ճանաչված ու սիրված մարդիկ, որ այդ տարածքի վրա մի հատ խաչ դնել կդառնար յեկեղեցի այդքան պատերը խոսում են, այդքան կանք էլ տեսել այդ շենքը։ Բայց ոչ քանդում ենք ու շենք ենք սարքում, բիզնես ենք սարքում, փող ենք սարքում։ Փող, փող, փող աշխարի բոլոր արժ արժ, արժ համակարգերում ամենավերջին տեղում է գտնվում, որովհետև փողը зерկի կեղտ է։ Փողով առում ու ծախում են, այո, շատ փող ունենալը կարող է լավ է, չգիտեմ, բայց դա արժի համակարգ չի։ Դա միջոց է ապրելու, իսկ ապրել բառը այլ հարցությունում է։ Իսկ ապրում են մշակույթով, դասիրակությամբ։ Ապրում են ապակայով, գիտելիքներով։ nistu կացով, հարգանքով։ Իսկ դա սովորում են նման վայրերում։ Այս թեմային ես առավել մանրամասն անդրադառնալու եմ երևի հաջորդ հաղորդմանը, ցիրելի, արդյունքի տողներ ու ագեց ցավոկ սրտի եկավ հա իշ ավարտին հասավ մեր յետերաշամը։ Ասպէս pain ցավալու ցավալիա, բայց Փաստ պետք է հրաժեշտամ ձեզ, ցտեսություն, կհանդիպենք վաղে։